Հայաստանի արտգործնախարարարատ Միրզոյանն աշխատանքային այցով Նյու Յորքում է։ Նա մասնակցելու է ՄԱԿ գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանի աշխատանքներին։ Հանդիպում է ունենալու ԵՀԿ Մինսկի խմբի համանախագաների հետ։ ՀՀ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ընդունել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան զոհուրին, քննարկվել են Իրանը Հայաստանին կապող ենթակառուցվածքների շուրջ ցագած խնդիրները։ Զինծառայողներին և նրանց ընտանիքներին արտոնություններ տրամադրելու վերաբերյալ ՀՀ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում մշակված նախագծերի փաթեթն ուղարկվել է Ազգային և Պաշտպանության նախարարություն։ Հայաստանի Հանրապետության տարածքում սեպտեմբերի 24-ից 28-ը կանցկացվեն որոշ 2021 հատուկ զորավարժությունները։ ՀԱՊ կոոպերատիվ արձագանքման ուժերի կազմում ներառված թմրամիջոցների դեմ պայքարի հատուկ ծառայությունների մասնակցությամբ։ Հայաստան Դաշնքի անդամ Արթուր Ղազինյանը 4-րդ անգամ չի ընտրվել Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնում։ Հայաստանում վարչատարածքային փոփոխությունների արդյունքում նախատեսվում է ունենալ 78 համայնք, որոնցից 71-ը միավորված, ԱԺՈ-ում ասել է ՀՀ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Վաչե Տերտերյանը։ Շիրակի մարզային փրկարարական վարչությունն այսուհետ կգործի Գյումրու Խրիմյան հայրի 38 հասցեում։ Շենքի բացման արարողությանը ներկա են եղել այն նախարար Անդրանիկ Փիլոյանը, ՀՀ վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը և այլ, տեղեկացնում է այն նախարարությունը։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ֆինանսավորմամբ իրականացվող փողոցաշինական ծրագրերի շրջանակներում շարունակվում է շինաշխատանքները Գյումրու կայարանամերձ հրապարակում։ Աշխատանքային օրս գրքով չկա որևէ հիմք, որը հնարավորություն կտա կուրսատուին չթեստավորված աշխատակցին ազատել աշխատանքից, հայտնել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանը։ Կորոնավիրուսային իրավիճակը Հայաստանում շարունակում է մնալ լարված։ Անցած 1 օրում հաստատվել է 273 նոր դեպք, մահացել 20 մարդ, տեղեկացնում է առողջապահության նախարարությունը։